ձեր հազիվ տկնելով գնում ա, ուրեմն ինքը առողջ չէ եւ լավ ա, ձեր ասած այդ ա։ Չէ, դա չի, դուք սխալ եք եզրա ման եք այդ դրան։ Եթե սխալ եմ անում, թող ուշնի։ Դե ուրեմն եկեք այդ հանձնաժողովի հետ կապված մատնացույց եք անում, թե որ կողմ որպես։ Կառավարությունը Որոքվել համայնքում, մի ռոպե, հարգելիս մի ռոպե, ցանկացած ջրօգտագործող պարտավոր չի իմանալ սրա մասին։ Ես փաստաթուղթ ունեմ ձեր աշխատակցի ստորագրության, թե որ օրին ինչ քանի հեկտարի ջուր ամատակարարված, հասկացա, դեռ չի 20 օրվա ընթացքում 20 հեկտարը սրանքի ջուր չի ստացել։ Իսկ ես մեր հարգելի լրագրողների ներկայությամբ հստակ եմ ամենայն պատասխանատվությամբ արտահայտում եմ, եթե ինչ որ տարածքներ ձեր մշակաբույսերից, մի ռոպե հարգելիս թող խոսեմ, հասկացան, կտեղից խոսում ես, գալիս թե խոսում ես, կտող ես խոսամ, ցուտ մի խոսամ, ես ճիշտ եմ խոսում, ստեղ ինչ որ եթե դուք անգամ արտահայտում եք, դա ամենա կարծիքա, ամենա հարգելի Մուրադյան, դուք էլ գիտեք, որ դա ամենա կարծիքա, քանի չի ձևակերպել հանձնաժողով, քանի հանձնաժողովը չի որոշել տվյալ տարածքների բույսի փչացման, բույսի չորացման պատճառը մեր ընդամենը կարծիքա։ Չի բույսը, չի հարգելի ստիրոպես ցավը տանեմ, թող ախոսան բերում, դու փչանում ա, մի ռոպե չորանում ա, մի ռոպե համար։ Անկան յուղացել չկա, մարդիկ են ցավը ժանան, ոչ թե ցավը։ Ուրեմն Գետաշեն համայնքի անունից հիմա խոսալը դա շատ սխալ բան ա, որովհետև Գետաշեն համայնքն է լրագրողներով, եթե պիտի գնային Գետաշեն համայնք, մեր հարգաժան լրագրողներին հրավիրեք Գետաշեն համայնք էս կառավարության շենքի իմաց Գետաշեն համայնքը երևում ա, Սամվել, ուրեմն Սամվել ջան, ուրեմն թող պատասխանեմ հարցին, ցավը տանեմ, թող պատասխանեմ գյուղացին, ուրեմն ասեմ, ուրեմն հիմա կոնկրետ էս ամբողջ խնդիրը ոչ թե Գետաշեն համայնքինն ա, այլ հարգարժան Մուրադյանին ա, հարգարժան ջրօգտագործող պարոն Մուրադյանինն ա, ոչ գյուղացունն ա, ուրեմն եթե դες ներ, թող մինչ այսօր, եթե պնդվում ա, որ համայնքը չի որոքվել 25 օր, կան չի որոքվել մեկ ամիս, համայնքից ոչ մեկի դժգոհություն չի եղել, եթե եղել ա 25 օր, ասենք իմ բույսը եթե չորանում ա, ես 25 օր չեմ դիմանա, հաջորդ 10 օրակում հաստատ աղմուկ բարձրացնող։ Հիմա ձեր հիմնական պահանջը կարող եք ասել, ո՞րն է ձեր հիմնական պահանջը։ Մեր հիմնական որ ես ամեն ինչը, ինչը որ հայտարարել ասել, ինչը այդ ընդամենը սուտ ա։ Ու ինչ որ ապացույցում ես, ես ունեմ արտիկս եմ արտահայտում, որ այդ սուտ ա։ Դե ասա արտիկս եմ հայտարարել։ Բայց հիմա մի ռոպե, հենա մտի քո գյուղը։ Ան հիմա հայտարարությունը խնդրում եմ չանեք։ Խիչ ես մշակում հողը։ Իմ հողը։ Հա, խիչ ես մշակում։ Ես հող չեմ կարում մշակել։ Խիչ ես կարում, ո՞տե ջուր ճուն է։ Մի ռոպե։ Ուղեր Մուրադյանի մոտ աշխատելու որ մի կտոր հաց վաստակի մի երեխեքի համար ջուր չկա, բացած է, արմավիրում չորացած է, խնդրեմ հետո իմ այգին այի բոլորը չորացած է։ Դուք այդ խնդրի համար ում եք դիմել։ Երկու հյուղ այնտեղ գնում են, որ աշխատեմ Ուղեր Մուրադյանի մոտ աշխատեմ։ Ես կներեք էլի, ձեր կարծիքով կարելի է կառուցողական հարց քննարկել ես տեսակ մոտեցում ունեցող հիմնարկի հետ։ Կարելի է քննարկել վնասի մասին, իրենց մոտեցումները արդեն պարզ են, դուք ինչ կզբանե մերժում եք ամեն բան։ Այո, ես չեմ մերժում, ես նոր լսում էինք ընկերոջը, 15-ից մինչև 24-ը 25-ը ընդհանրապես ջուր չի եղել այդ ջրանցում, չի եղել այդ կառավարման ձևը այդ տարիներով եկած է, այդ կանալը չի կարա քիչ ջուր պլանայի, մի առաջարկեք ինձ պայմաններ, որ հետո ես ներդրում անեմ։ Ես երկու
Ես ձեզ պայման չեմ առաջ։ Բա ու պլան ժամանակացույց ես։ Ես կնիք ու կնիքն է։ Սա ու կնիքն է։ Արմաղի ջոյի կնիքն է։ Վերջացա։ Ձեր անցած տարի ձեր գրության պատասխանը ցույց տվեք, որ այդտեղի հետ կապված, քանի որ ներտնտեսային ցանցը ոչ բարվոք վիճակում է, այդ մասը, այդ հողամարտը ասա, դրա այդ պատասխանը կխնդրեմ ցույց տաք, որ այդտեղ ռիսկային գոտի է։ Ուրեմն տեսեք, ձեր դիմումին պատասխանել է Արմավին ջան, եթե ձեզ պատասխանել է, որ դա ռիսկային գոտի է։ Երբար դուք տեղում չեք աշխատում, չեք կարողանում աշխատել։ Մենք տեղում ենք աշխատում։ Չեք աշխատ, ձեր աշխատողները իրենց շորերը հանում են, մտնում են այդ ցեխաջին մեջ, ձեր տեխնիկան էլ չի գալիս, ինքն տեխնիկան է ձեր աշխատանքը անում։ Ինձ երբ տեխնիկայի պահանջ եմ եղել, ես տեխնիկան տրամադրել եմ։ Սալարկա եմ տալիս, տեխնիկա եմ տալիս, տրուբա եմ տալիս, ջուն էլ չեք տալիս։ Տալիս են, միշտ ամեն ինչ տրամադրել եմ։ Եվ որ կարիքը եղել է, ես չէ, ես պետք է օթից իմանա, որ ես տեխնիկայա բերել։ Ձեր մաթան ունեք։ Հա ունեք, իհարկե։ 20 օրվա մեջ 27 հեկտար տարածք ընդհանրապես ջուր չի տեսել։ Ձեր աշխատակցի ստորագրությամբ։ Ձեր ստորագրությունը կա, որ 16-ին դուք ջուր եք եղել, ձեր օրերի վրա։ Ձեր օրերի վրա 8 հեկտարի վրա ես 73 հեկտարի պայմանագիր ունեմ քո։ Հիմնակի։ Ամեն օր ձեր ստորագրությունը Ջերբաշի մաթան ուծում է քեզ մարտիկներն։ Ես անձնաժողովը որ կա, կանչեք, եթե ցուտ եմ ասում, անչեք ոստիկանություն։ Դիմեք, ասեք, որ ես մարդը ցուտ է ասում, անձնաժողովը կստուգի։ Դուք դիմեք դատարան, որ ջոյի պատճառով ձեր ձեր։ Երբար մինչև դիմեմ դատարան, այդ դաշտը ընդհանրապես կչորանան, եկել եմ ստեղ։ Ես ամսի 20-ից առաջարկել եմ ձեզ ջուր տամ, թե ոնց կտամ այդ։ Դուք չեք համաձայն այդ պայմանին։ Երբ որ գնացել եք մարսպետարան, մարսպետը ձեզ ասել է, ես ջոկ ասեմ։ Դուք չի տալու, արդեն վնասա տալիս, որովհետև ջուրը որտեվեցիք, այդ ճակերը լցվելու են, այդ բերքը փչանա, մենք արդեն չենք կարող ջրել։ Մենք եղածը մենակ հավաքել ենք մի 10%-ը։ Մարսպետանի մասնակիցները նույն բանն ասում։ Համայն կապետանի մասնակիցները։ Այդ դրանք էլ անկախ փորձագետներ չեն։ Մեր պահանջը հենց այդ է, մենք անկախ փորձագետ։ Ձեր հետ այլևս չէ, դուք մեր ժողական եք, դուք ի սկզբանե։ Հանձնաժողով, ես եմ տեսակետում։ Մենք ձեր հետ հիմա ունենք քննարկելու։ Պայմանագիր ունեմ, որտեղ նշված է, որ հաջորդ ամսամիջով 15-ը դուք պետք է վճարում կատարեք։ Մի տեղամասով 800,000-ից մուծել եք 150,000, իսկ այն մյուս մասով։ Ինչ։ Ես ձեզ մուծել եմ 200,000, եթե 50,000 կորել է ճանապարհին, նա գնացեք պարզեք։ Չի կորել, եթե մուծել եք 900,000, մի տեղով եք մուծել։ Ես 2,600,000 ունեմ մուծել, 2,800,000 ունեմ, ես 1,100,000 մուծել եմ, ամսի 15-ին իմ մուծելու օրն էր։ Եթե դուք այդ ջուրը անջատել եք, ինձ էլ խոստացել են, որ ջուր ալնելու։ Այդ գումարը ես մի րոպեում կմուծեմ։ Ձեր աշխատակից ասել եմ, ուրեմն մինչև այդ ինձ ասել են, որ պլանային ունենք։ Մենք ասենք, երբ որ դու մուծես, իմ հաշիվ վրա 45 միլիոն դրամ փող կա դրած։ Բացասական քննի չունեմ։ Ո՞վ է ձեզ տես բան ասել, որ երբ ասենք մուծեք, ձեր աշխատակիցները։ Մեր աշխատակիցները կոնկրետ ասում ասում որ համապատասխան միջոցառումներ ձեռնա։ Տեսեք ասեմ, դուք ուզում եք ասեք, որ այդ 15 յուղի ջրանցքը փակել եք, որովհետև ես մի օր ուշացել եմ վճարումը։ 15, այդ 15 յուղից ընդհանրը ձեր հետ է խնդրի։ Ոչ թե քեզ հետ։ Ես մարդիկ կներեմ, տարբեր ես մարդիկ Արմավիր յուղից են, լսեք իրանց, իրանք ես քննեմ ես ներարգողներին սաղս գնանք այդ գյուղը։ Եկեք գնանք։ Այդ Արմավինը գնանք։ Ես սեպտեմբերի 25-ն, ամսի 25-ն, ամսի 25-ին առաջի անգամ ես լսում եմ, որ Արմավի գյուղում խնդրեմ եղել է։ Ես հիմա կարամ օֆիցիալ հայտարարեմ, որ դուք խոսում եք, ես լսում եմ։ Ես օֆիցիալ կարամ հայտարարեմ, համակարգը իդեալական չի, դա բոլորն էլ գիտեն։ Առուները հողային են, խնդիրները շատ են, բազմապիսի։ Ջոն, աշխատում եք, կներեք վերջացնեմ։ Ջոն փորձում է ու աշխատում է։ Ջոն այդ պարապ նստած չի։ Եթե ինչ որ հատուկ են խնդիրներ լինում, այն կարա լինի տենց բանը ժողովուրդ։ Իսկ ինչի՞ է դուք հոսում դեպի հեք։ Եվ այդ հարցի մասով հիմա ես խնդրում եմ։ Ես չգիտեմ, դա իմ գործառույթի մեջ չի մտնում։ Ձեր գործառույթի մեջ ինչ։ Ես ինչ իման։ Հիմա դուք պետք է հայտնեք։ Հա, այդ ամը։ Ես այդ մասով եմ եկել։ Եթե դուք հայտ ներկայացնեիք ջրար, ջրարը ջուրը չէր տա, հեքին կտար ձեզ։ Ես պլանային հայտը ներկայացրել եմ, դրանից ավել հայտի դեպքում, պարոն Մուրադյան, դուք կգար անցած տարիների պատմությունը։ Հիմա եթե հիմա մի օքե, այս ժամանակ լիքը գյուղացիներ գնան, կասեն, մեր վրա ավել ջուր են լցրել։ Այդ ավել ջուրը
հողը, բարդքը, որը տարիներ շարունակ է անհաս։ Կուկուրուզացան է, ասում եմ 1 կիլո կուկուրուզ չեմ ավարտի չորացել է դաշտը, ցիրասեփական դաշտում։ Հարց ուրը։ Գնանք տեղում կնայենք, հիմա ստե բոլորն է կարան ինչ-որ բաներ ասել։ Ես ես մարդու կոմիտեից խնդրեցին, ասեցին, պարոն Արշակյան, մեր ջրօգտագործողին ասեք, գան նստենք, խոսանք իր պահանջ կոմիտեի նախագահի հետ։ Ձեր կոմիտեի նախական հանձնաժողով է կազմելու։ Կարա հանձնարարական տա ձեր պահանջները լսելուց հետո։ Հանձնաժողովի անդամ է, ձեր աշխատակիցները ինձ հարմար չի այդպես։ Այդ հարմար չի, այդ պայմանը ընդեղ ներկայացրեք, ընդհանուր հայտարարի։ Ես էստու եկել եմ, ժամանակ չի խոսելու համար։ Լուծումը թողնի հանձնաժողով, ես համաձայն եմ այդ հանձնաժողով։ Ես համաձայն եմ, որովհետև այդ հանձնաժողովը ես, քանի որ ես մարդ տեսել եմ Արմավիրի մարզում, թողեք խոսեմ։ Բայց ես ճիշտեմ, ուզեմ ջրած ջրի գումարը ճիշտեմ։ Եթե չեն ջրեն, նույնիսկ գալվեն դուրս փակեն գումարը տվեն։ Չջրած ջրի համար ոչ մեկ գումար չի։ Եթե մի հոգի տենց աշխատող կա Արմավիճոյում, անունը կբերեք, կհաստատեք, ես օֆիցիալ հայտարարում, իրենք կպատժվի օրենքի ողջ կստությամբ։ Չեղած բանի համար գումար ուզելու համար։ Հələ եղած ջրի համար թո վճարեն, ավել մեզ ոչ մի բան պետք չի, ոչ ես հիմնարկին, ոչ էլ ես երկրի, ավել բան պետք չի օրենքի սահմաններում։ Հարցի լուծումը ես ասեմ, մարդ եկելա իմ հետ, որը հասկանում է գյուղատնտեսությունից, բույսից, եկելա, նայելա, ասելա պահանջի, դու էլ պահանջի, թե հանձնաժողովը լինի, հանձնաժողովը այդ հարցին լուծում տա։ Ես մարդ է եկել, հասկացող մարդ, քանի որ դա օֆիցիալ չի, ես էլ եմ ուզում լինի հանձնաժողով, այդ հանձնաժողովը կայացնի որոշում, ասի, որ իրոք եթե այս դաշտը սենց, ուրեմն ջրի պատճառով է եւ այլն եւ այլն։ Դրա թողնի, դրա համար դա քննարկելու համար իմ ընդհանրը իմ ասած այն է, որ այս մարդը գա, գնանք ջրային կոմիտեի նախագահի մոտ, եթե այդ հանձնաժողովի մեջ բաներ կլինի, որ իրան դուր չի գա, թե ասի, որ ինքը որտեղ մատնացույց անում էր, որտեղից կարելի է այդ մարդիկ գտնել, այդ հարցին լուծում տալ։ Գնանք իրար հետ քննարկենք, գանք էլի ստես մարդկանց ասենք, եթե ձեր ուզածով կամ չգիտեմ ինչ որ օրենքին դեմ բան կլինի։ Դուք մեջի կողմ եք, ձեր կազմած ձեր ստրուկտուրայի հանձնաժողովի անդամը։ Չեք կազմում, գնանք, դուք մատնացույց եք անում, որտեղ ես կարելի է կարել։ Դուք իրավասություն չունեք էկոնոմիկայի նախարարության հրանք տալու, իրավունք ունի վարչապետի օգնականը կամ կառավարության որև այլ պաշտոնյա։ Դրա համար հանձնաժողովը պետք է լինի անկողմնակալ, կազմված լինի տարբեր կողմերի ներկայացուցիչներից, եւ այդ դեպքում մենք ունենանք այսպես օբյեկտիվ կարծիք։ Այս բանական դուք ինձ առաջարկում եք այս միջոցառումը դադարացնել։ Չէ, միջոցառումը դադարեցնել, գնել եք։ Չէ, ես հասկանում եմ ձեզ, պետք չի։ Այս իրավիճակը մենք որ ստեղծում ենք, որ լսելի լինենք, ոչ թե ձեզ այլևս լսելի լինելը ձեր կողմից։ Ինձ որևէ բան չի տա, ոչ էլ ես մարդկանց կծա։ Մեզ պետք են մարդիկ, որոնք որ կկարողանան անկողմնակալ եւ իրավասու են կարծիք գերել իշխանա կազմը մեր վնասը, կամ չի կազմը։ Ահա, հիմա իմ ձեր մոտ գալը, այո, այստեղ կանգնելը հարցի լուծումա լինելու։ Ձեր մոտ գալը, հարցի լուծումը փակելու է։ Ես ասեմ ոնց եմ պատկերացնում։ Ուրեմն, տեսեք, դուք մի կներկայանաք Մուրադյան Սամվել։ Բնակիչ եք։ Ես Երևան քաղաքի բնակիչ եմ։ Մենք ձեր հետ ենք գործակցում։ Արարատ ֆուդ գործարանի հետ ունենք պայմանագիր 1000 տոննա լոլիկ մթերելու, 800 տոննա դդում, մի 500 տոննա պղպեղ, մի խոսքով գումարային 300 միլիոնի չափով պայմանագիրա, եւ ամբողջ հարցը մենք ընդհանրապես շուկայում ապրանք չենք վաճառում, վաճառում են գործարաններին։ Ուրեմն մենք, տեսեք, մենք ջրի պատճառով ջուրը 20 եւ ավելի օր տարածներ կա չի ջրվել, չեն կարողացել ջուր մատակարարեն։ Պատկերացեք 25 օր եթե որևէ բուժ ջուր չստանա, բնականաբար ինքը քաշի կորուստա ունենալու, այդ փոքր լոլիկ այլևս չի մեծանալու, այն մեծը որ կա նա կկարմրի, փոքր այդպես էլ կմնա։ Ինտերնետից ու չի եղել, թե չեմ, որքան ժամանակ է որ խնդիրը կա։ Տեսեք, ասեմ, ուրեմն չվճարելու խնդիր ընդհանրապես չկա, կա այսպիսի խնդիր, ուրեմն ես ջուր օգտագործում եմ հաջորդ ամսի 15-ին, պետքա վճարեմ իրենց,
միշտ հաջորդ ամսի 15-ը։ Ուրեմն օգոստոս, սեպտեմբեր ամսվա 15-ին մենք արդեն խնդիր ունենք, մինչև սեպտեմբերի 15-ը իրենց վճարումները ես արել եմ եւ խնդիր չունեմ, այնպես չի որ գումար չունենք մենք։ Գործարանը մեծ 58 միլիոն դրամի չափով կանխավճար է տվել եւ վճարելու մասին խոսք չկա ընդհանրապես։ Այստեղ խնդիրը տեսեք ինչու՞մն է։ 3 օր կտրում են ջուրը, հետո հաջորդ 3 օրը որ պիտի տան։ Մինչև ջուրը հասնում է 2.5 ամենում, այդ 2.5-ում իրենց առումները չմաքրելու պատճառով լծվել են եւ համապատասխան քանակով ջուր չեն կարող բերեն։ Այդ 2.5 օրում ջրվում է 70 հեկտարից ընդունենք մի 9 հեկտար կամ 10 հեկտար, հետո նորից են կտրում։ Հետո այն մյուս 3 օրում, որ 2.5 օրում, մյուս 10 ջրվում, մինչև հասնում ես վերջին, արդեն դառնում է 20 օր։ Վերջում ջուրը իրենք չեն տվել 9 օր։ Ջուրը գնացել է հեկ։ Եթե չլներ հեկի խնդիրը, ես չգիտեմ, կիմանայի, որ ջուր չունի։ Ուրեմն Բերքաշատ գյուղի մոտ է այդ հեկը, ես չգիտեմ, անկեղ չգիտեմ ո՞մա պատկանում։ Եվ եթե չլներ այդ խնդիրը, չլներ ջուրը, հաստատ ազնվությամբ մենք նախորդ տարիներին էլ ենք ունեցել այդպեսի խնդիր, չի եղել, վեճ չենք բողոքել, ոչ մի խնդիր չի եղել։ Այս բaragam ես կարծում եմ, որ Դեթումի մոտարապես երևի 50%-ն է փչացել, Լոլիկի կարծում եմ մոտարապես երևի 30%-ը։ Ջրի պատճառը։ Լոլիկը 1000 տոննայի մեջ 300 տոննան 80 դրամով պայմանագրային գինն եմ ասում, դա 24 միլիոն դրամ է։ Ուրեմն տեսեք, մենք կոլեկտիվ ունենք, որը որ այսպես ընտանիքի պես են այս մարդիկ։ Այստեղ չկա որևէ մեկը, որ ընդունենք ինքը մտածի մենակ իր մասին։ Իսկապես ոչ թե կամերայի առաջ եմ ասում։ Այստեղ ֆերմերային տնտեսությունը մեկն է, 70 գյուղացիները ընդհանրապես բոլորը տուժած են։ Իրենք ամեն մեկը գյուղացիներ են։ Ձայն բարձրացնեն։ Իրանք մեծ ֆերմերային տնտեսություն ենք չենք կարողանում հարցին լուծում տամ։ Ուջուր տնտեսություն մի հեկտար, 2 հեկտարը ով կարա։